իրոք տան խաղը ստացվեց, գիտենք իսկ զմանը, որ ծանորան լինելու, ովտել Բանանցը լավ թիմա, ինձ առաջատարն է առաջնության, լավ համանգործ եկտած վուտբոլ են խաղում, բայց մենք լավ խաղացինք, մենք որային պահեր օգտագործեցինք, ողջացինք. Առաջին աշտին պետք է լավ վերականգնվենք, որպեսզի լավ պատրաստենք գավաթային հանդիպանը, պատասխան. Ինձ թվում է, իրոք էլի ծանր խաղ ենք սպասում.